Ողջույն, այսօր վերջապես պատրաստելու ենք կարտոֆիլով կարկանդակներ, այսինքն տրաշկիներ, համը խմորի բաղադրատոմս եմ ներկայացնելու, որը հաստատ կհավանեք։ Ընդհանրապես տանը խոհանոցից բերող հետաքրքիր ուտեստների հոտը միշտ ստեղծում է առատության և ապահովության զգացողություն տնեցիների համար։ Այնպես որ մի ծուլացեք, տրամադրվեք և իմ հետ սկսեք պատրաստել այս փամփլիկ կարկանդակներից։ Միջ կմտնեք խոհանոցի հարկը, նախ բաժանորդագրվեք մեր այս համեղալիքին, լայք դրեք անպայման, ձեր ողջույնել գրեք մեկնաբանությունների բաժնում ու մենք կսկսենք։ Սկզբում խմորիչի հարցրելուց ենք և անցնենք առաջ։ Երկու թեյի գդալ խմորիչ լցնենք, ես 4 խմորիչ եմ վերցրել, պետք է այն ակտիվացնել։ Երկու թեյի գդալ շաքարավազք ավելացնենք վրան, 1 բաժակ կաթեք օգտագործելու, որը պարտադիր է գոլ վիճակում լինի։ Լցնենք և խառնենք։ Եթե անմիջապես խմորիչը չլուծվի, գնդիկներից մի վախեցեք, դրանք լրիվ լուծվելու են։ Փակենք կերակրի թաղանթով այս տարան և դնենք մի կողմ, որպեսզի խմորիչը ակտիվանա, մոտ 15-20 րոպե կմնա։ 1 այլ խոշոր տարայի մեջ լցնենք 4 թեյի գդալ ալյուր, 1 թեյի գդալ աղ, 1 թեյի գդալ շաքարավազք ավելացնենք և ուշադրություն 1 բաժակ եռման ջուր։ Պետք է լցնենք ջուրը փոշի զանգվածի վրա և խառնենք։ Ջրի փոխարեն նաև լավ տարբերակ է մածուն օգտագործելը, 1 բաժակ։ Այս դեպքում գյուղական կարկանդակներ կստանաք, բայց այսօր դե դասական բաղադրատոմսն եմ ներկայացնում։ 15-20 րոպե անց հավաքենք բոլոր բաղադրիչները իրար գլխին և սկսենք խմորը հունցել։ Այս զանգվածն արդեն սառել է, վրա կավելացնենք 50 գրամ ձետ, 1 ձուկը կոտրենք, կավելացնենք մեր խմորիչի կաթով խառնուրդը, խառնենք մի փոքր և կսկսենք ալյուր ավելացնել, մաղելով կլցնենք, ընթացքում խառնելով։ Այս խմորից հրաշալի պոնչիկներ էր տատիկս թխում, փոքր ժամանակ պերաշկիներից շատ այդ պոնչիկներին էինք անհամբեր սպասում։ Մի պահ, երբ արդեն դժվարանում է խառնիչով խառնելու գործընթացը, անցնում ենք ձեռքերով հունցելուն։ Օգտագործելու ենք 500-ից 600 գրամին մոտ ալյուր։ Այս ծավալի համար հենց ձեռքերով հնարավոր լինի հունցել, այլևս ալյուր չենք օգտագործելու։ Նույնիսկ եթե այսպես մի փոքր կպնում են ձեռքերի խմորը, դա նորմալ է։ Հաջորդ գործողություններ իրականացնելու ենք միայն ձեթի օգնությամբ։ Մի բուրձ ձեթ ենք վերցնում ու շարունակում ենք հունցել։ Իհարկե շատ էլ չենք հունցում, տարայի տակն ու կողքերն էլ ձեթոտում ենք, առավել արագ հասունանալու համար տաք ծածկոցով կարող եք ծածկել և պահել տան տաք անկյունում։ Գունդը դնում ենք տարայի մեջ ու փակում ենք կափարիչը։ Այսպես պետք է մնա 2-3 ժամ հասունանալու համար խմորը։ Այդ ընթացքում մենք հասցնենք միջուկը պատրաստել։ Կարտոֆիլ կեղևահանենք, 3-4 միջին չափսի կարտոֆիլ, հարկավոր է այն խաշել։ Ստուգենք, լավ փափուկ է, խաշվեց, վերջ։ Մինչ մի փոքր կսառի կարտոֆիլը, կհասցնենք 1 գլուխ սոխը մանր կտրատել։ Ձեթով տապակելու ենք սոխարածենք անելու։ Իհարկե շատ դեպքերում կարելի է առանց սոխարածի միջուկը պատրաստել, բայց այսպես ավելի հարուստ համ ենք ստանալու։ Իսկ այս ընթացքում կանաչին ենք կտրատում։ 1 փունջ համ եմ սովորաբար լցնում։ Կարտոֆիլով կարկանդակների միջուկի համեմունքներն ու կանաչիները, ինչպես նաև հենց ինքը միջուկը, դուք ձեր ճաշակով պետք է ընտրեք, ավելացնելով կամ պակասեցնելով այն համեմունքը կամ կանաչեղենը, որ ես առաջարկում եմ։ Իմ կարծիքով, թարմ համեմը շատ է սասում այս միջուկին։ Կարտոֆիլները արդեն սառել են, ճզմենք այն, այնքան լավ, որ գնդիկներ բացարձակ չմնան։ Ընդ որում, կարտոֆիլով միջուկը պարտադիր չէ։ Այն կարող ենք փոխարինել կաղամբով միջուկին, կարմիր լոբով կամ ոսպով միջուկին, մսով միջուկին, կրկին շատ համեղ են ստացվում, մի օր հնարավոր է նաև դրանցից պատրաստենք։ Սոխարածներ ավելացնենք կարտոֆիլի վրա, ավելացնենք նաև մեր կտրատված թարմ համեմը, մի թեյի գդալ աղ լցնենք միջուկին, նաև 1 թեյի գդալ 4 ցիտրոն եմ ավելացնում սովորաբար, յուրահատուկ համ է տալիս կարտոֆիլով կարկանդակներին։ Միջուկը մեր պատրաստ է, խառնեցինք, դնում ենք մի կողմ։ Կացայի մեջ առատ ձետ լցնենք և դնենք կրակին թող լավ տաքանա, որպեսի տաք ձետի մեջ տապակենք կարկանդակները։
ժամանակն է, որ սկսեն կարկանդակները ձևավորել։ Ես 2 ժամ սպասեցի, որքան երկար սպասենք իհարկե, այնքան շատ կհասնանա խմորը, բայց այսքանը լրիվ բավարար է կարծում եմ։ Հարթակը առատ կձեթոտենք, խմորը շուռ կտանք ամբողջությամբ հարթակին։ Տարածենք այսպես, այլևս հունցելու կարիք չկա, գրտնակելու խնդիր չունենք, ինքն արդեն առատ ձեթոտ է, բացարձակ մատներին չի կպնում։ Տարածենք այսպես ուղղանկյունաձև բացենք, կտրատենք սկզբում լայնակի, հետո ավելի մանրացնենք։ 1 կարկանդակի չափով կտրատենք փոքրիկ գնդերի վերածենք։ Այս զանգվածից մոտավորապես ստացվում է 17-18 հատ կարկանդակ։ Այժմ յուրաքանչյուր գնդիկը հենց մատներով էլ կբացենք։ Մեր միջուկից 1 կամ 2 գդալ կդնենք խմորի երկայնքով։ Ես միջուկը շատ եմ սիրում, քանի որ առատ միջուկը առավել համեղ է ինձ թվում։ Հետո կողքերից այսպես վրա եմ բերում մատներով, մի լավ ամրացնում, մի լավ սեղմում մատներով, որպեսզի եփվելու ընթացքում չճաքի եւ չբացվի խմորը։ Ձեթի տականալու աստիճանը կարելի է որոշել 1 փոքրիկ կտոր խմոր մեջը գցելով։ Եթե միանգամից վերև է բարձանում փքվելով, ուրեմն բավարար տաք է։ Մեր դեպքում 2 րոպե էլ կսպասենք եւ արդեն կացայի մեջ կտեղավորենք մեր կարկանդակները։ Կարելի է շարունակ շուռումուռ տալ, որպեսզի բոլոր կողմերով հավասարաչափ կարմրի։ 1 կարկանդակին հարկավոր է 4-5 րոպե եփվելու համար։ Կրակը պետք է թույլ լինի, որպեսզի հասցնի ներսում թխվել։ Հակառակ դեպքում արագ վրայի շերտը կկարմրի, իսկ ներսում հում կմնա։ Սովորաբար նման կարկանդակները ձեթով ցանկալի անել չուգունե կացաներում։ Հանելուց հարկավոր է խոհանոցային անձեռոցիկի վրա դնել, որպեսզի ավելորդ ձեթը հեռանա։ Մատուցելուց կարելի է աղ և սև պղպեղ հրամցնել լրացուցիչ համ փոխանցելու համար, բայց մեր բաղադրատոմսով պատրաստելու դեպքում դրա կարիքն էլ չեք ունենա։ Վստահեցնում եմ ձեզ։ Ամբողջ անելուց հետո կմատուցենք, եթե մինչ այդ իհարկե կհամբերեն տան անդամները այս գայթակղիչ բույրին։ Սպասում եմ ձեր կարծիքին մեկնաբանությունների հատվածում, փորձելուց հետո անպայման կգրեք։ Դե ինչ, բարի, ախորժակ։